Շինարարության բարեկարգման վարչությանը հանձնարարական համար 56 զեկուցել Նոր վարչական շրջանի Սուրբ Սարգիս եկեղեցու եւ Դավիթ Բեկի փողոցի միջնամասում գտնվող այգու շինարարական աշխատանքների ավարտի մասին։ Պարոն քաղաքապետ, Նոր վարչական շրջանի Սուրբ Սարգիս եկեղեցու եւ Դավիթ Բեկ փողոցի միջնամասում կառուցվել է կասկադային համալիր, որը ներառում է թվով 224 աստիճանահարթակ եւ հավելյալ թվով 15 աստիճանահարթակ մուտքի հատվածում։ Կառուցվել է խաղահրապարակ երեխաների համար, ինչպես նաև առանձնացվել է շների համար նախատեսված տարածք։ Այգում անցկացվել է նոր ոռոգման համակարգ եւ նոր արտաքին լուսավորության ցանց։ Այսքանը պարոն քաղաքապետ։ Բայց երևի էկրաններին նայենք, հա, ընդհանուր աշխատանք, ինչ աշխատանք է արվել։ Երելի երևանցիներ, Երևանի քաղաքապետարանը շին բարեկարգման ոլորտում իր աշխատանքները բազմապատկել է նախորդ ժամանակաշրջանների հետ համեմատած եւ նմանատիպ բարեկարգման աշխատանքները իհարկե դարձել են սովորական եւ ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել բոլոր այն անձանց, ովքեր որ ներգրաված են եղել այս ծրագրի շրջանակներում եւ իրապես մենք ստացել ենք շատ հետաքրքիր նոր միջավայր, նոր կասկադ, նոր վարչական շրջանում այնտեղ իրականացրել ենք մոտ 6-7 հեկտար տարածքի վրա ծառատունք, իրականացրել ենք ոռոգման համակարգի աշխատանքները, Բեգոյանն են կազմակերպել այդ աշխատանքները եւ նրանց նույնպես շնորհակալություն, բոլոր այն անձանց, բոլոր այն երևանցիներին, ովքեր որ մեզ հետ նաեւ մասնակցեցին ծառատունքին, նրանց շնորհակալություն եւ հուսով եմ, որ տվյալ վարչական շրջանի բնակիչները իրապես հաճախ կգնան այս վայր եւ նոր գեղեցիկ միջավայրում կանցկացնեն իրենց հանգիստը։ Եվ եւս մեկ անգամ վերհիշելով Երևանի քաղաքապետարանի ծրագրերը, հարգելի գործընկերներ, երբ որ մենք քիչ ենք խոսում, եւ մենք քիչ ենք խոսում դա վստահաբար, որովհետեւ այն ծավալի աշխատանքը, որ այսօր է անում Երևանի քաղաքապետարանը, որևէ մի 10-ամյակի կամ 20-ամյակի հետ համեմատելը դժվար է։ Եվ այդտեղ վստահաբար այդ ծավալի աշխատանքների մեջ լինում են նաև խնդրահարույց հարցեր, ինչպես նաև ունենք մանկապարտեզներ, ունենք այգիներ 1-2 հատ, որ տենց դժվար է process-ը գնում, բայց այնուամենայնիվ, երբ որ դրականի մասին մենք շատ չենք խոսում, անընդհատ չենք թմկահարում, միգուցե սխալ համեստությունից ելնելով, նա գնում են, բան են, ասֆալտ են սկսում քերել ճկուտներով։ Միտեղ, որտեղ որ Երևանի քաղաքապետարանը աշխատանքը չի ընդունել։ Ու դա է հիտը դառնում TikTok-յան։ Ու այնուամենայնիվ այդ վատ լուրերը միշտ մարդկանց ուշադրությունը ավելի են գրավելու, դրանում չի հարցը, բայց մեր պարտականությունն է այն ինչ որ մենք անում ենք, պատշաճ ներկայացնենք երևանցիներին, որովհետև ժողովուրդ ջան, եկեք անկեղծ լինենք, այս 3 տարվա ընթացքում այս ծավալի աշխատանքներ, երամյա այս քաղաքապետարանի աշխատանքների ծավալը միգուցե համեմատելի է նախորդ 10-15 տարվա ծավալների հետ։ Հաջորդը, պարոն Թևոսյան, փոսալցման մասին խնդրում եմ խոսեք։ Պարոն քաղաքապետ, փոսալցման մասով կուզեի ասել, որ անցած երկուշաբթի օրը ունեցել ենք մոտ 290 բողոք, երկուշաբթի օրվա դրությամբ, մոտ 95 ակտիվ քաղաքացի հարթակով եւ մոտ 200-ը Մալբերի համակարգով։ Երեկվա դրությամբ ունենք 15 մոտավորապես Մալբերի համակարգով բողոք եւ ակտիվ քաղաքացիում ունենք ընդամենը 15 ակտիվ գործ, որոնցից ընդամենը 7-ն է փոսալցում։ Սակայն կուզենայի նաեւ ասել, որ դա ստատիկ թվեր չեն, այսինքն ամեն օր ակտիվ քաղաքացի հարթակով ավելանում են եւ մենք ամեն օր փակում ենք։ Մենք պարտավորվում ենք 3 օրվա ընթացքում փակել փոսը արձանագրված, բոլոր այն հատվածները, որտեղ կատարվում է փոսալցման աշխատանքներ, կահավորվում է պարտադիր։ Եթե ունենում ենք արտառոց դեպքեր, խնդրում ենք մեր երկհալույց գործընկերներին, որպեսզի ավելի մեծ կահավորումով կարողանանք ապահովենք եւ խոչընդոտ չառաջանա, այսքանը դեռևս։ Շատ լավ, երկհալույց գործընկերները լսեցին։